Լիբանանահայ առաջին երկու ընտանիքներն արդեն արցախում են հաճարների ընտանիքը գերադասել է Շուշին ընտանիքի հոր խոսքով տարբերություն չկա թե հայրենիքի որ հատվածում են։ Այսօր ես Էջմիածին բնագին կամ Արցախ բնագին ինչի համար տարբերություն ճունի։ Այսի պրոբլեմ չունի։ Միամ ворկովս մնալ, هیڅ պրոբլեմ չունի մուրոզես գերտա։ Եկա իրավ անիացեմ։ Օկեյ, դիշտե ворբուզամ Թոնինկովս մնալ պետք իրավ շատ ծեց այսքան։ Արամ ճապազոնցելո։ Երիտասարդ ընտանիքն առայժմ ապրում է Արցախի կառավարության վարձակալած յուրատանը, շուտով յերազանք իրականություն կդառնա։ Արցախում կունենան ծեփական բնակարան նվեր Արցախի կառավարությունից։ Աշխատանքի տեղավորվելու հարցն էլ շուտով կլուծվի։ Մասնագիտությամբ խոհարար Թոնի Հաջարին արդեն 3 տեղ աշխատանք են առաջարկել բոլորն էլ իր սրտով։ Երկու հատը Տերչենկորձում կորձելու վրա այսինքն են Տաչկի Մեջենն ու Նուչա Մեջենը շատ լավ գաղափարներ են բայց վերջինը Ստեփանակերտում է։ Այսին երրորդ առաջարկը որ եղավ Ստեփանակերտից է, շատ ընդդիրտ է հա։ 5 տարի կան որthin 2 շաբաթի գնալու են մանկապարտեզ, ցոլերն աշխատելու են նույն մանկապարտեզում։ Արցախը 1 բառով են բնութագրում սեր եւ հերանակարուն փոքրիկ նարեկին, քույր կամ եղբայր parkevelu ծրագրերն են տեսնում ու սпасում հարազատներին տանիկներին։ Շատ ավելի հանկիստ են դստը։ Այստեղ փնուչունը օտը, մակրուչունը մարտիկ, ի՞նչ դեմ։ Շա շադ ավելի ուրախ են ասենք որ երանի ավելի շադոնսկայն հայ լիբանանահայ 1 այլ ընտանիք էլ հաստատվել է քաշաթաղում արցախի ժողովրդից լիբանանահայերին աշխատանքային շտաբի տվյալներով արցախ տեղափոխվելու համար բանակցում են մոտ 30 ընտանիքի հետ երկու ընտանիք էլ արցախ կգա սեպտեմբերի 18-ից հետո նորեր հովսեփյան արտավազ գիգորյան ժամ լդրատական